Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Վերջին մի քանի օրերի ընթացքում հարյուրավոր նոր հետևորդներ միացան։ Բնական է, մարդիկ անծանոթ են, նայում են հետաքրքիր հրապարակումներ, հետաքրքիր նյութեր, հարցերը շատ են, շատ ժամանակ հակասական։ Մի քիչ վիճում ենք, մի քիչ զրուցում ենք այսպես մեկնաբանությունների մեջ, բայց ես ուզում եմ ձեզ ներկայացնել մեր հիմնական աշխատանքը։ 2020 թվականից վեր մենք որոշեցինք ի մի բերել մեր ժողովրդի ողջ գենետիկ պոտենցիալը, որը մինչ օրս թաքցվել է մեզանից։ Թաքցվել ինչ իմաստով, որ մենք հանդիպում ենք անունների, որոնց մասին երբևէ չենք լսել։ Ի պատասխան բոլոր հարցերին, բոլոր անծանոթներին այսպես տեղեկություն ասեմ, որ այս ամենի նպատակը չի եղել ցույց տալու, որ մենք մի ազգ ենք, առանց որի այսպես մոլորակը չէր գոյատևի, չէ, սիրելի ժողովուրդ։ Ես շատ հանդիպումներում կամ հաղորդումներում բազմիցս ասել եմ, մեր արածի ողջ նպատակը եղել է ընդամենը մեկ բան՝ ցույց տալու ձեզ, մեզ բոլորիս, ինչ հրաշալի, ինչ զորավոր, ինչ պոտենցիալ ենք մենք թողել ողջ աշխարհին, եւ այդ ամենից մեզ ոչինչ չի մնացել։ Եւ այս ամենի արդյունքում ընդամենը պետք էր գալ ճիշտ հարցին՝ ինչու անհիշելի ժամանակներից մեր ողջ ունեցածը, մեր գիտելիքը, մեր կարողությունները, մեր, այսպես ասած, հայ գենը, ինտելեկտը, չգիտեմ, մնացել է բոլորին, բացի մեզնից։ Այս հրա համար մենք որոշեցինք ի մի բերել այս ողջ, ես չէի ասի ողջ, որովհետև բազմաթիվ անուններ դուրս են մնացել, հուսով եմ նոր գրքեր կլինեն։ Նրանց համար, ովքեր չգիտեն մեր աշխատանքի հիմնական, այսպես ասած, գործունեության մասին, ասեմ, մենք այս 4 գրքերի համար ենք աշխատել արդեն 2 տարի։ Սա վերջին 4-րդ գիրքն է, որ պատմում է հայոց կանանց մասին, 25 հայ կանանց մասին։ Նրանք, ովքեր արդեն ունեն, նրանք արդեն տեղյակ են այս ամեն ինչից, սիրելի ժողովուրդ, գրքերը 4-ն են, անունները չեն կրկնվում, խնդրեմ, համեցեք։ Այս ամենը պատմում է, սիրելի ժողովուրդ, այդ զորավոր պոտենցիալի մասին, որը մենք թողել ենք ամբողջ աշխարհին, միայն ոչ մեզ։ Ուղղակի անծանոթների համար, որպեսզի հարցերը անդադ չկրկնվեն, ես նամականիում շատ նամակներ չեմ տեսնում, գուցե դրանց չհասցնեմ պատասխանել, ասեմ, որ այս գրքերը գրախանութներում չկան, սրանք արդեն իսկ սպառվում են, այս գրքերից երկուսը արդեն իսկ վերահրատարակվել են, մեկը նույնիսկ երրորդ անգամ է վերահրատարակվել։ Պատվերների համար, սիրելի ժողովուրդ, հեռախոսահամարները ձեզ մեկնաբանությունների մեջ կթողնենք, կրկնեմ, գրախանութներում չկան, կարող եք ձեռք բերել միայն պատվերներով։ Սա է եղել հիմնական նպատակը, սիրելի ժողովուրդ, շնորհակալ եմ բոլոր։